Պարոն Վիպոյան, իմացաք, Բուզոյանը ահավոր հարստացել է, ինքը հայտարարել է, որ այսուհետև սպիտակ մարդ է դարել ու մենակ սպիտակ Սեմուշկա է չարթուն. Ալո, Սերոշ, ուրեմն մի փոքր Սեմուշկայից մեկանում տանվես հատ-հատ ներկում է սպիտակ, գալու եմ ստուգեմ, նայ։ Ալո, Վիպոյան, դու վաբշե գեղց ես, սպիտակ արդեն կա, արդ չթի, սպիտակ մարդ դարի. Ես դու ել ես սպիտակ չարթում։ Չէ, մի ես դդում եմ չարթում։ Իմի ջայլոց, դդում տղետ ես 6 ամիսա դդում ա չարթում, հնենց որ Վիպոյան ձա, շնորհավորում եմ, պապիկ ես դառնալու։ Սեմիչկի ա Սոնիչկի ապրանքատեսականին առատ է սպիտակ, բոված, աղով բոված, գծավոր, դդմի կտի տեսակներով։ Էլ չկա։ Արեսի բրակա։ Չէ շեֆ, էսի զեբրի մսիցով։